Դավիթի ու իմ հերթական բացահայտումը Լոռու մարզում է, Վանաձորում, որտեղ հյուրընկալվել ենք դերասան Էդգար Քոչարյանին և պարուհի Արաքսիա Քոչարյանին։ Ձեր ցանկացած բան, հնարավորություն եք, թե կամպոտներից, թե այս քաղցր վերնիքից ձեզ հետ տանեք, ձեր Շատ շնորհակալություն, Էդգար։ Թատերական գործունեության մասին։ Քիչ զբաղվես, շատ զբաղվես, մի քիչ դժվարությունով անցնի, լայն ճանապարհով անցնի թատրոնը, ամեն դեպքում դա քո երջանկության մասն է, որտեղ քո կանչն է։ Երեխաները՝ Եսթեր, Մարի, Հեսու և Ագապե։ Որտեղից եք օգտվել։ Աստվածաշնչյան անուններ են իրանք հիմնականում։ Երազանքների մասին։ Ցանկություն չեմ հայտնել դերեր խաղալու, հիմնականում կուզեի մեծ բեմերում պարել։ Չէին սպասում Էդգար Քոչարյանի և Արաքսիա Քոչարյանի հետ։ Տասնյակ տարին կարծես տևեց, ամենը մեկ վայրկյան։ Կիրակի օրը ժամը 12-ից դիտեք «Չէին սպասում.am» կայքում և մեր պաշտոնական YouTube-յան ալիքում։ Հաղորդման գործընկերներն են Լիա Գրուպը իր Սլաբադա ապրանքանիշով։ Мужику нужен настоящий ужин. Մառանիկ ընկերությունը։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մառանիկ։